Բարև ձեզ, այսօր ներկայացնելու ենք մի մասնագիտությունը, որը շատ անհրաժեշտ է հատկապես պատերազմից հետո մեր վիրավորների վերքերը դարմանելու համար, նաև գիտենք այս համավարակի պայմանները, այդ մասնագիտությունը իհարկե բոլորը մտածում են, որ բժշկի մասնագիտությունն է, բայց ոչ, թե ինչ մասնագիտություն ենք ձեզ ներկայացնելու, նախ լսենք իմ գործընկեր Իզաբելա Գրիգորյանին։ Քաղաքակրթության ողջ պատմության ընթացքում մարդկությունը միջոցներ է փնտրել պայքարելու ցավի և հիվանդությունների դեմ։ Աշխարհի ամենահին ու պատասխանատու, դինամիկ զարգացող ու կատարելագործվող մասնագիտություններից է դեղագիտությունը։ Գիտություն դեղի մասին, սկսած ստեղծման գործընթացից մինչև հետազոտություն, արտադրություն և սպառում։ Գիտություն, որը զարգանում է անհավանական տեմպերով և որտեղ ամենափոքր մասշտաբի սխալը կարող է լինել ճակատագրական։ Հմուտ և փորձառու դեղագետը պետք է տիրապետի մասնագիտական խորհուրդ կային, գործնական և տեսական գիտելիքների, աշխատանքային էթիկայի կանոններին, լինի ճշգրիտ և պատասխանատու, ունենա գիտական և վերլուծական միտք, գերազանց հիշողություն, մանրակրկիտ աշխատելու ունակություն։ Միայն պետք է չմոռանալ, սա մի մասնագիտություն է, որը պահանջում է անընդմեջ ուսուցում և վերապատրաստում։ Իմ զրուցակիցը Երևանի պետական բժշկական համալսարանի դեղագիտական ֆակուլտետի դեկան, դոցենտ Բագրատ Ենոքյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ենոքյան, որ ասում ենք դեղագիտություն, ենթադրում ենք, որ պիտի մասնագետն էլ լինի դեղագետ, այդպես է թե չէ։ Այո, իհարկե այդպես է, սակայն շատ Իզաբելան էլ շատ դիպուկ ներկայացրեց մեր մասնագիտության առանձնահատկությունները, կարճ, բայց դիպուկ, սակայն կցանկանայի մինչև թեմային անդրադառնալը ասել, որ մեր մասնագիտության անվանում այդպիսի փոփոխություններ է գրել, որպեսզի ավելի հասկանալի լինի լայն հանրության հասարակության համար, որովհետև տարբեր մարդիկ տարբեր ժամանակներում են առնչվել, կցանկանայի ասել, որ սկզբում, ուրեմն մեր հանրապետությունում սովետական մեդիցինան ժամանակ մասնագիտությունը կոչվում էր դեղագործություն, և մասնագետը որակավորումը կոչվում էր պրովիզոր։ Այսօր էլ Ռուսաստանի Դաշնությունում կոչվում է բարձրագույն կրթություն ունեցող դեղագործը, կոչվում է պրովիզոր, որը ճիշտն ասած շատ բարեհունչ չէր և համապատասխան չէր մեր պատկերացումներին, այդ պատճառով էլ անկախությանից հետո փոփոխություններ կատարվեցին շատ մեդևանության մեջ, այդ թվում նաև մեր մասնագիտության, և մասնագետը կոչվեց դեղագետ, այսով դեղագետը դա բարձրագույն կրթություն ունեցող դեղագործն էր, և մասնագիտությունը դեղագործություն։ Սակայն կային որոշ այսպես շփոթություններ էին առաջանում դեղագետի և դեղաբանի այսպես հարցերում, քանի որ երկուսն էլ թարգմանվում էին հաճախ որպես ֆարմակոլոգ, որը միանգամայն այլ գիտական ուղղություն է։ Այդ պատճառով էլ 2014 թվականին արդեն կառավարության որոշմամբ մասնագիտությունների ցանկում մենք ունենք ֆարմացիա, որը միջազգայնորեն ընդունված տերմին է և շփոթությունների տեղիք չի տալիս, և մեր կրթական ծրագրերով մենք պատրաստում ենք այդպիսի որակավորումներ՝ ֆարմացիայի բակալավր և ֆարմացիայի մագիստրոս, այսպիսի փոքր ճշտում պատասխանը։ Ես մտածում եմ, որ դեղագետ ու դեղաբանը տարբերվում են, հա՞։ Միանգամայն։ Այսինքն ես ոնց այսպես ոչ, ես որ հեռու եմ այդ մասնագիտությունից, այսինքն դեղագետին ես պատկերացնում եմ այսպես առաջի բանով, որ ասենք դեղատներում ես դեղագետը նստած է, գիտի որ դեղը ինչի համար է, հա, և կարող է կողմնորոշվել, թե հիվանդին ինչ մատուցի, ինչ որտեղ, հա։ Իսկ դեղաբանը հավանաբար ինչ ուսումնասիրում է։ Այո, ավելի շատ դեղաբանի մասնագիտությունը կամ ֆարմակոլոգի մասնագիտությունը դա դեղերի հետազոտությունն է, այսինքն եթե շատ կարճ դեղի ազդեցության ուսումնասիրությունը մարդկային օրգանիզմի վրա, ավելի շատ գիտական ուղղություն է, մեր ավելի շատ գիտապրակտիկ ուղղություն է, սկսած գիտական ուղություններից, հետազոտություն, դեղատնային աշխատանք, մարքեթինգ, դեղերի անալիզ, դեղերի լայնածավալ արտադրություն, մեծածավալ, այսինքն գործարաններում, մինչև արդեն նոր տերմինաբանություն, նոր աշխատանքային հարցեր, որը կոչվում է դեղագործական հոգացություն, այսինքն բժշկի հետ գրեթե հավասար նաև դեղի ընտրության հնարավորությունը հիվանդին մատուցելու նրա, այսքան լայն է մեր գործնեության ոլորտը, ես մի մասը տվեցի ընդհանրապես։ Այ հիմա այ որ առաջ գնանք, ուրեմն դեղագետը պատկերացրինք ինչ որտեղ, դեղաբանն էլ, իսկ այ որ
դեղը ստեղծում են, վերջի վերջո դա էլ է, չէ, մասնագիտություն, առնչվում է անպայման ասենք լաբորատորիաներում, շատ ճիշտ է, դեղի ստեղծման գործում մասնակցում են ոչ միայն դեղագետը եւ դեղաբանը, մասնակցում են քիմիկոսները, կենսաբանները, մանրեաբանները, սա մի համալիր գործ է դեղի ստեղծումը, ինչեւ ինժեներները, թե դեղ ինչպես պետք է պատրաստեն, ինչ սարքավորումներով, սա իհարկե համալիր մոտեցում է եւ կոնկրետ մեկ կամ երկու մասնագետներ չեն կատարում։ Եվ դա շատ լավ երևում էր մեր նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտի, Վնջանյանի անվան նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտը շատ լավ պատմություն ուներ եւ ունի, հույսում ենամ շարունակելու այդ պատմությունը, որտեղ գիտնականները միասին, կենսաբանները, քիմիկոսները ստեղծում էին, ստուգում դեղը, դեղագետները, ֆարմացևտները այդ ժամանակ դեղաձև էին պատրաստում եւ նույնիսկ կար արտադրություն փոքր, որ արդեն պատրաստի դեղ արտադրում էր։ Այսպիսի համագործակցություն։ Իսկապես ես նայում եմ հետարքիր է, որ այն, որ ընդունվեցին ձեզ մոտ, այ գալիս են, ընդունվեն, ուզում են դառնան դեղագետ, այ ինչպես են հենց սկզբից մտածում են դեղագետ, դեղաբան, թե պրակտիկ ինչ-որ աշխատանքի, այ որ ընդունվում են, ինչ են գրում, դեղագետ։ Շատ տարբեր է, իհարկե, քանի որ այսօրվա ընդունելության կարգը մի փոքր այլ է, մի քանի հայտերով են գրում, նրանք ովքեր ցանկանում են դառնալ դեղագետ, գրում են դեղագետ, մասնագիտացում այլ գրելու պարագայում չկա, եւ նրանք ավարտելուց հետո արդեն իրենք կամ իրենց գործատուները շատ դեպքերում նրանք են ընտրում, թե ինչ բնագավառում կաշխատեն, ընտրում են ըստ իրենց նախասիրության, ըստ աշխատավարձի ինչու ոչ, ըստ հնարավորությունների ինչու ոչ, նրանք դեղագետներ են։ Սակայն մեզ մոտ դիմում են նաեւ այդ հայտերի ընտրության պարագայում նաեւ նրանք, ովքեր ստիպված են ընդունվում, չեն ու ցանկանում դուրս մնալ ընդունելությունից, այսինքն հայտի երկրորդ, այո, այլ հայտով, երկրորդ կամ երրորդ հայտով ընդունվածները, նրանցից շատերը մեկ տարի սովորելուց հետո հավանում են, այսպես ասած, մեր մասնագիտությունը, հասկանում են նրա առանձնահատկությունները եւ շարունակում են սովորելու մեր ֆակուլտետում։ Իհարկե կան մարդիկ, որոնց երազանքը բժիշկ կամ ստոմատոլոգ դառնալն է, այսօրվա օրենքներով, այսօրվա կարգով թույլատրվում է նաեւ ներբուհական եւ բուհերի միջև այդ շարժը, հա, շարժը կարող է, եւ նրանք տեղափոխվում են այլ ֆակուլտետներ, այդպիսին են ալկան իհարկե։ Հա, եթե տեղափոխվում են, ուրեմն հավանաբար այս տարի իհարկե բողոքներ եղան, բայց նաեւ այսպես ռացիոնալ ճիշտ մոտեցում կար, որ առաջի այդ նշած մասնագիտությունը առաջնահերթ ընդունվեն, որովհետեւ եթե ասենք բոլորը տեղափոխվեն, հետո է դեղագործի մնա, չէ՞։ Ճիշտ եք ասում, իհարկե, առաջին հայացքից բավական անարդար էր, ես լսում էի իհարկե բողոքները, չեմ կարող չլսել, կրթության բնագավառին է առնչվում, բողոքում էին, որ ասենք, թե ցածր միավոր ստացողները ընդունվում են համալսարան, իսկ բարձր միավոր ստացողները կարող են չընդունվել։ Այստեղ լավ կլներ, որ մեր մոտ էլ բարձր միավորներ ունեցողները ընդունվեն, իհարկե կցանկանանք լավ պատրաստ ուսանողներ ունենալ, բայց մի կողմից էլ ենթադրում ենք, որ հավանական է նրանք, ովքեր որ դիմել են առաջի հայտով մեր ֆակուլտետ, շատ ավելի հավանական է, որ իրենք հավանել են, ընդունել են այդ մասնագիտությունը, ծանոթ են փոքրի շատ եւ կցանկանան շարունակել այդտեղ։ Սա նույնպես կա եւ չեմ կարող ես այս պահին ասել, որն է ավելի արդար, բայց իմ տեսանկյունից լավ կլինի, որ նրանք, ովքեր դիմել են դեղագիտական, անպայման, եթե դրական են ստանում իհարկե, թե բարձր են ստանում, ընդունվեն դեղագիտական ֆակուլտետ եւ սովորեն։ Դե իհարկե, որովհետև ես նայում եմ, ասենք, հասարակությունը դեղագետին պատկերացնում է, ասենք, դեղատան աշխատող որպես միայն այսպես, դե իսկ բժիշկը դե այլ է, դրա համար բոլորը կցանկանան բժիշկ լինել, հետո դեղագետ այս պատկերացմամբ, ինչ որ հասարակության մեջ կա, չնայած ես կարծում եմ, որ դեղատներում էլ կարիք կա, որ իսկապես մասնագետներ աշխատեն, շատ ճիշտ եք, որովհետև մեր հասարակությունը, որ գնում է դեղատուն, չէ, սովորաբար մոտենում են որպես իմացողի, չէ, ու ասում են, այ ինչ դեղ խմենք, չէ, ինչքան խմենք, որքան, շատերը բժշկի էլ չեն գնում, չէ, գնում են միանգամից, եւ ճիշտ կլինի, որ այն մասնագետը լինի, որ կարողանա ճիշտ կողմնորոշել այդ մարդուն։ Միանգամայն համաձայն եմ, դու գիտեք, եւ դեղագետները եւ բոլոր ուժ աշխատողները եւ ընդհանրապես խելացի մարդիկ խորհուրդ են տալիս անպայման դիմել բժշկի դեղ ընտրելուց առաջ, բայց բոլոր դեպքերում
Լինում են, որ ամիջականորեն դիմում են դեղագիտին, դա առաջի պայման, առաջի դեպքը, դիմում են դեղագիտին, և կան այդպիսի դեղեր, որոնք միջազգային տերմինաբանությամբ կոչվում են OTC, ու հապավում է, ով է դա է, քաունթին, որը կոչվում է վաճառասեղանի վրայից, այսինքն ազատ վաճառքի է, այդպիսի դեղեր կան, բայց դրանք էլ են վտանգավոր, և եթե չլինի հմուտ դեղագործը, նրանք կարող են շատ սխալ ընտրություն անել, կան շատ լավ դեղագործներ, որոնք համագործակցում են բժիշկների հետ, տեսնելով, որ մարդը բոլոր դեպքերում եկել է և հասել այն պահը, որ իրենց է դիմում, իրենք շատ լուրջ մտածելուց և խորհրդածելուց հետո կարող են և դեղի հետ կապված, իհարկե կարգի սահմաններում, օրենքի սահմաններում, ասենք ոչ անտիբիոտիկներ կամ հորմոնային պրեպարատներ կամ այլ ուժեղազդող դեղեր, OTC դեղերի նույնիսկ կարող են շատ լավ խորհուրդ, եւ այդտեղ իրոք շատ լուրջ կրթություն է պետք, լուրջ մոտեցում եւ բանիմաց մասնագետներ, ավելին արտասահմանում խորհուրդ են տալիս միշտ օգտվել նույն դեղատունից, պատկերացնում եք ինչպես ընտանեկան բժիշկ ունենակ ընտանեկան դեղատուն, եւ ձեր այսպես ասած դեղագետը կամ վաճառող այդ պահին անույս գիտի դուք ինչ դեղեր եք ընդունում, և խորուրդ չի տակ, ասի ես գիտեմ դուք անցած անգամ այս ինչ դեղն եք վերցրել, սա սրա հետ կարող այնպես չլինի, ընտանեկան բժշկի նման շատ հետաքրքիր մոտեցում է, այդ կոչվում է դեղագործական հոգացություն, շատ բավական մեծ հեռանկարներ է նաև ստեղծում և դեղագետների համար, նրանք ովքեր կիրթ են, նրանք ովքեր բանիմաց են, ինչ որ կարող է փաստորեն լուրջ առաջընթացի տեղ, և իհարկե մեր հանրության, հասարակության, առողջության պահպանման գործում մեծ դեր կարող է կատարել։ Եվ ես որքան գիտեմ, դե դեղեր կան, որ ինչ որ խառնուրդից են ստացվում, նաև չէ, այնտեղ խառնում են, պատրաստում են, այդ էլ պիտի տիրապետեն, դա էլ է խնդիր, հանգարց, ճիշտ եք դուք, երբ որ մեր, ուրեմն ես դասամանդում դեղերի պատրաստման տեխնոլոգիա, այսինքն դեղաձևերի, թե ինչպես դեղանյութից պատրաստել օրինակ դեղահատ, տաբլետկա, ես նրանց ասում եմ, գոնե դուք նույնիսկ եթե վաճառող եք աշխատելու, դուք պետք է իմանաք, որ այնտեղ ինչ խառնուրդներ կան, որովհետև մեր ժողովուրդը երբեմն շատ էլ գրագետ է, գալիս է ասում են, ես դեղի վրա գրված է 0.25, այսինքն 25 250 միլիգրամ, ես կշռեցի և տեսա, որ 0.312 էր, դուք ինչ եք պատասխանելու, եթե չպատասխանեք, որ այնտեղ կան նաև օժանդակ նյութեր, և այսինքն դեղի վրա, դեղատի վրա գրված է նրա դեղաչափ, ազդող նյութի դեղաչափը, այո, այլ նյութեր, նույնիսկ կալցիումի կարբոնատ կարող է լինել, և մեր նույնիսկ պատգամավորներ, երբ որ ուզում են ասեն դեղերը վատ է դեղ, ասում են կավիճ, ասում են, չեն կավիճ ասում, դու կալցիումի կարբոնատը կավիճ և անհրաժեշտ նյութը, այսինքն չի նշանակում, թե ամբողջը պիտի լինի կալցիումի կարբոնատ, եթե միանգամայն այլ դեղ է, բայց կարող է լինել նաև այո կավիճ, կոպիտ ասած ճակերտների մեջ, կալցիումի կարբոնատ որպես օժանդակ նյութ։ Եվ հետո նույն դեղից կան տարբեր, այսպես չգիտեմ, նույն դեղից տարբեր արտարություններ, տարբեր ձևեր, երևի այդ ամեն ինչի մեջ էլ պիտի կողմնորոշվի։ Անպայման պետք է կարողանան թույլատրելի սահմաններում ճիշտ փոխարինողը տալ, երբեմն այստեղ ներողություն եմ խնդրում իմ կոլեգաներից, որտեղ իմ ընկերները, կոլեգաները, դեղատան վարիչները կամ բան, երբեմն բիզնեսը փորձում է հաղթել, և աշխատողին ասում են, գիտես ինչ, ինչի չտվեցիր այս մյուս դեղը, երբ որ նա նրան լրիվ փոխարինում է, և այդ երիտասարդը լրիվ չի փոխարինում, և հետ երիտասարդ ինձ հանդիպում ասա Բագրաջանիկ, բայց թե որ դուք եք մեզ ասել, որ այս հակասությունները կարող են լինել, այսպիսի հարցեր կարող է լինել, դրանք հազվադեպ են, իհարկե ես կարծում եմ մեր կոլեգաները բոլորը առաջին հերթին մարդկանց առողջությունն են գնահատում, քան թե բիզնես շահերը, համոզված եմ դրան։ Մենք շարունակում ենք մեր զրույցը Երևանի պետական բժշկական համալսարանի դեղագիտական ֆակուլտետի դեկան դոցենտ Բագրատ Ենոքյանի հետ, և իհարկե ձեզ ենք ներկայացնում դեղագետի, բայց պարզվեց, որ դա նաև դեղաբան է, ավելի լայն է այս մասնագիտությունը, որ հայերեն բառը ես չգիտեմ, բայց ինչ-որ մի հասկացություն ասեց, մի անվանում ասեց պարոն Ենոքյանը, այսօր հատկապես շատ անհրաժեշտ մի մասնագիտության հետ, հատկապես հետ պատերազմական շրջանում, հուսանք, որ լիովին հետ պատերազմական շրջանում այս մասնագիտությունը շատ անհրաժեշտ է։ Պարոն Ենոքյան, երբ որ մենք նայում ենք դեղատներում, այսպես 90%-ը ավելին աշխատակիցների կանայք են կամ աղջիկներ, իսկապես ձեզ մոտ էլ այդ պատկերն է, այո, այո,
չեմ ցանկանում ավելի խիստ բարերով ասել, սակայն մեր մոտ էլ նույն պատկերն է, հիմնականում աղջիկներ են մեր մոտ սովորում, գերակշռում են աղջիկները, զգալիորեն տղաները, ու տոկոսով չեմ ցանկանում ասել, իրոք բավականին քիչ են։ Գիտեք, դուք հարց տվեցիք, ընդհատվեց ձեր հարցը, որ պատկերացնելով դեղագետ կամ դեղագործ, պատկերացնում են միայն այդ դեղատանը վաճառող անձնավորություն։ Դա ինքնին շատ կարևոր պատասխանատու գործ է, այդ մասին արդեն խոսեցինք, հիվանդի հետ ամիջական կամ ասում են հիմա ոչ թե հիվանդ, ասում են պացիենտ, այսինքն բուժառու պարտադիր դեղագետները միայն այնտեղ չեն աշխատում։ Այո, բայց նույն դեղատներում առաջ կար այդպիսի գործառույթ, որ պատրաստում էին դեղեր, էքստեմպորալ պատրաստուկներ, ըստ պահանջից, պահանջ պատրաստուկներ էին պատրաստում, եւ այդ ժամանակ կար նաեւ այսպիսի ուրեմն պաշտոններ, հա, կար պրովիզոր տեխնոլոգ, այսինքն դեղագետ տեխնոլոգ, որը ստուգում էր կամ ղեկավարում էր պատրաստման պրոցեսը, պրովիզոր անալիտիկ, բարձրագույն կրթություն էին բոլորը ստացել, որը ստուգում էր անալիզեր անում վերջում։ Այժմ շատ քիչ դեղատներում են պատրաստուկներ ներդեղատնային անում, բայց դրա փոխարեն մենք կարող եմ հպարտությամբ ասել, ունենք բավականին լուրջ գործարաններ այսօր։ Ես անունները չեմ տա, սակայն մենք 7 Հայաստանում կա արտադրություն եւ 7 գործարան, եթե չեմ սխալվում, կարող է դրան ստիվն արդեն ավելացել է, նրանք ունեն GMP կամ պատշաճ արտադրական գործունեության սերտիֆիկատներ, որը հնարավոր որը վկայում է նրանց բարձր կարգի մասին եւ հնարավորություն է տալիս արտահանելու նաեւ իրենց արտադրանքը։ Այդ գործարաններում աշխատում են տարբեր դեղամասերում դեղագործները, դեղագետները, բարձրագույն կրթության դեղագործները, դեղագետները։ Եվ երևի ավելի լավ են վարձատրվում, քան դեղատները։ Վարձատրության առումով երևի թե ավելի բարձր են վարձատրվում, ես կարող եմ ենթադրել ընդհանրապես իմ ունեցած տվյալների հիման վրա, այո, բավական լավ են վարձատրում գործարաններում եւ հաստատուն աշխատանք ունեն հիմնականում, այնպես որ չեն զիջում համենայն դեպս դեղատանը։ Այսքան տղաները թող իմանան այդ մասին։ Ես այո, շատ ճիշտ եք, տղաները թող իմանան, կան նաեւ լավ լաբորատորիաներ, օրինակ մեր շրջանավարտներից շատերը աշխատում են նույն այսպես կոչված դեղերի եւ բժշկական տեխնոլոգիաների գիտափորձնական այդ փորձարական հիմնարկում բաժնում, գուցե մի քիչ անունը սխալացեցի, հասկացան բոլորը, ովքեր գիտեն, այնտեղ կա եւ լաբորատորիա, որտեղ մեր տղաներն աշխատում են, որպես անալիզ են անում դեղերի, կան եւ դեղերի ընդհանուր տարբեր բաժիններ, որտեղ աշխատում են մյուսները եւ տղաները եւ աղջիկները իհարկե։ Այսօր մեր շրջանավարտները մրցում են նաեւ ռիսկների հետ, երբ որ ֆիրմաների, այսինքն այդ դեղագործական կազմակերպությունների ներկայացուցիչներ են աշխատում, նրանք ոչվում են բժշկական ներկայացուցիչներ, բայց դեղագետներ այսօր, եթե չեմ սխալվում, համենայն դեպս քիչ չեն այնտեղ եւ կարողանում են լավ մրցակցություն դիմանալ մրցակցությանը։ Ինչպես տեսնում եք, շատ բազմազան է մեր ոլորտը։ Սա եւ լավ է, որ ընտրելու հնարավորություն կա, եւ նաեւ մի քիչ դժվարություն է ստեղծում, քանի որ շատերը կարող են մրցել մեզ հետ։ Դա առողջ մրցակցության պարագայում է, եթե դու կարողանում ես այսինչ մրցակցությունում անցնել բժշկին կամ մյուս մրցակցությունում քիմիկոսին, նրանց ավելի շատ վերաբերվող բնագավառներում, ապա դա միայն կարելի է գրանցել որպես հաջողություն։ Պարոն Ենոքյան, այ որ մեկը հիմա մեզ լսում են երիտասարդներ, թե աղջիկներ, թե տղաներ, եւ այսպես ուզում են իսկապես դառնալ դեղագետ, դեղաբան, այ այսպես լրիվ երևի ես կասեմ, հա, դուք ասեք այդ, հա, որ դառնան, այ ինչ հիմա այ ընդունելությունը այս վերջի տարիներին անընդհատ փոխվում է, մի ժամանակ ես գիտեմ, որ քիմիան բժշկականում պարտադիր էր, հիմա չգիտեմ, այ ինչին, ինչ սովորեն, ինչ պատրաստվեն, հիմա կարող ենք ասել, թե նախ ձեր թույլտվությամբ նորից ճշտում մտցնեմ դեղագետ եւ դեղաբան հասկացությունների մեջ, ի վերջո եթե բառակազմական վերլուծության ենթարկենք, դա նույնն է նշանակում, բայց այսօր ասելով դեղագետ, նկատի ունենք բարձրագույն կրթության դեղագործին, որը կարող է լինել միայն դեղագործական կամ դեղագիտական ֆակուլտետի շրջանավարտը բարձրագույնությամբ, իսկ դեղաբանը դրանք հիմնականում բժիշկներ են, նրանք ավարտել են բժշկական ֆակուլտետը եւ ավելի ընդունված են նրանց ոչ հայկական տարբերակով, հայերեն տարբերակով, ասել են ֆարմակոլոգներ, որոնք զբաղվում են դեղերի ազդեցության ուսումնասիրության օրգանների վրա եւ ավելի գիտական ուղղությունն է։ Այսօր դեղագետները նույնպես զբաղվում են այդպիսի ուղղություններով, մասնավորապես այսօր մեծ այսպես հեռանկարներ ունի կլինիկական ֆարմացիան, այսինքն կլինիկայում նրանք աշխատելու են ֆարմակոլոգների կլինիկական,
հեղաբանների և բժիշկների հետ դեղերի նշանակման առումով։ Իսկ ինչ վերաբերվում է, ինչ պետք է սովորեն նրանք, ովքեր ցանկանում են մեր իրոք հետաքրքիր ֆակուլտետ ընդունվելու համար, թող սովորեն քիմիան, կենսաբանությունը և ֆիզիկան։ Սրանք միանշանակ անհրաժեշտ է։ Եթե դեղագետը ընդունվում է հանձնելով միայն, ենթադրենք կենսաբանություն կամ քիմիա, անպայման ֆիզիկայի առումով նրանք շատ են նեղվում, շատ դժվարություններ են ունենում, իսկ մենք անցնում ենք ոչ միայն ֆիզիկա, այլ մաթեմատիկա, և դա հենց այնպես չենք անցնում, ինքնանպատակ չի։ Այսինքն անհրաժեշտ է հենց չափազանց անհրաժեշտ աշխատելիս։ Չափազանց անհրաժեշտ է հետագա կուրսերը հաղթահարելու համար և անպայման աշխատելիս։ Այնպես որ ես խորհուրդ կտայի նրանք, ովքեր ընտրում են բժշկի և դեղագետի մասնագիտությունը, անպայման այդ 3 առարկաները լավ սովորեն։ Մյուսներն էլ նույնպես։ Ընդհանրապես կողմ եմ, որ գրագետ մարդ բոլոր առարկաներն էլ դպրոցական լավ սովորի, կներեք, սա համոզված եմ սրանով։ Հիմա ընդունվեցինք, մենք գիտենք, որ ասենք չէ կա բակալավրիատ, մագիստրատուրա, այլ այլն բժիշկների համար կարծես այդ բակալավրիատն ու մագիստրատուրան միաձուլված է, հետո կա արդինատուրա, իսկ ձեզ մոտ այն ինչպես է։ Այսպես է մեր մոտ, ուրեմն բժիշկները, նույնիսկ այսօրվա իրականությունից ելնենք, բժիշկները և ստոմատոլոգները մեր մոտ սովորում են ինտեգրված ձևով, այսինքն նրանք պարտադիր այսօր պետք է ավարտեն բակալավրիատ և մագիստրատուրան միասին, դա ինտեգրված է, նրանք չեն կարող որևէ փուլից դուրս գան, ավելին, դրանից հետո նրանք անպայման պետք է անցնեն կլինիկական օրդինատուրա, հետ դիպլոմային կամ մեկ այլ ձևով հետ բուհական ուսուցում, հա, հետ բուհական կամ հետ դիպլոմային ուսուցում պիտի անցնեն, մեկ այդպես են ասում հեքենպես, ատամնաբույժներն ու բժիշկները, այս դեղագործները, ատամնաբույժ չասենք, կվիրավորենք մեր գործընկերներին, ստոմատոլոգները, այդպես ավելի է, այդպես իրանք ընդունելի են, որովհետև հարցը միայն ատամին չի, այլ բերանի խորոչին, ստոմա եւ այլը, մի խոսքով իրենց փոխարենչը բացատրեմ, դեղ ինչ վերաբերում է դեղագետներին, բակալավրը, որը բարձրագույն կրթության, ըստ մեր որակավորումների ազգային շրջանակի, բարձրագույն կրթության առաջի աստիճանն է, արդեն նրանց հնարավորություն է տալիս աշխատելու տարբեր հիմնարկ ձեռնարկություններում, որոշակի սահմանափակումներով իհարկե, ասում ենք ավելի փորձառու մասնագետի հսկողության տակ, հնարավորություն է տալիս, և մեր ուսանողներից ոչ բոլորը, բայց եթե տոկոսային առումով ասեմ, մոտ 10-20% չեն շարունակում և բավարարվում են իրենց աշխատանքով, նրանք, ովքեր ցանկանում են ավելի հեռանկարային, այսպես ասած, աշխատանք գտնել, մագիստրատուրայում են սովորում, սակայն կա մեր մոտ նույնպես հետ դիպլոմային ուսուցում, նրանք, ովքեր ցանկանում են մասնագիտանալ որևէ մասնագիտությամբ, օրինակ, դեղերի տեխնոլոգիա, որ գործաններում որպես տեխնոլոգ աշխատելու հնարավորություն կարող է տալ նրանց, դեղագործական քիմիա, որը անալիտիկ լաբորատորիաներում կարող են աշխատել, ֆարմակոգնոզիա, որը դեղաբույսերի մասին գիտությունն է, որը դեղաբույսերով պիտի զբաղվեն, դեղագործության կազմակերպմամբ կամ կառավարմամբ, մարքեթինգ, կսովորեն շուկայագիտություն, կառավարում, այսինքն մենեջմենթ, դեղատների կառավարման հիմնականում, և իհարկե, նորից եմ ասում, շատ հեռանկարային ուղղություն է և արտասահմանում լավ զարգացում ունի կլինիկական ֆարմացիան, երբ որ բժշկի հետ համատեղ աշխատելով նրանք կարող են իրականացնել նշանակումը, հիվանդի, խնամքը, դեղագործական հոգացությունը և այլ և այլ։ Իսկ այ հետարքիր է, ասենք բնագավառներ կան, որ ասենք տվյալ գործատուն համագործակցում է բուհի հետ, օրինակ կա Սինոպսիսը ճարտարագիտական համասահանի հետ և այլն, ընտրում են կադրեր, այս որ 5-7 գործարան ունենք, ասենք, մենք համագործակցում ենք, մենք համագործակցում ենք գործարանների հետ, գործարաններից շատերում մենք պրակտիկային կուակի անցկացնում, ահա այնտեղ էլ նրանց ընտրության հնարավորություն է տրվում, երրորդ կուրսում մեր ուսանողների պրակտիկան դեղատներում է կատարվում, այնտեղ էլ ընտրության հնարավորությունը, վերջերս ինձ զանգեց մի տիկին, որը դեղատուն էր բացել և ասում է, կլինի ձեր ուսանողներին ուղարկենք պրակտիկայի մեզ մոտ, հիմա կգուցե ինձ լսում է, ну ես ասացի, որ պրակտիկան մեր մոտ ծրագրված է արդեն, այնտեղ մենք հաշվի կառնենք իհարկե և կդիմենք ուսանողներին ներողություն, ղեկավարության ինստիտուտի պայմանագիր կնքել, որովհետև դա բոլորը չեն կարող, մենք բոլորին նույն տեղը չեն կարող արկել պրակտիկա, պետք է կենտրենք պրակտիկայի վայրը, դա ուսուցման մի փուլն է, ասեմ մենք համագործակցում ենք և մեր շատ շրջանավարտներ նույն դեղերի և բժշկական տեխնոլոգիաների այդ կազմակերպության հետ այնտեղ նույնպես պրակտիկա ենք ուղարկում և որի արդյունքում իրոք շատերը և մեր ուսանողներից և իրենք գործատուները կարողանում են ընտրել, ոչ միայն այդպես, տարիներ շարունակ
գործարանների կամ կազմակերպությունների ղեկավարները մեր պետական քննական հանձնաժողովների նախագահներն են եղել։ Ու պետական չեն ասում, հիմա ասում են ամբողջ ճարտարապետական։ Այդ տնօրենները այս մասնագիտությունը կրողներն են լինում։ Եթե նույնիսկ կրողները չեն, իհարկե կրողները մեծ մասն են, եթե նույնիսկ կրողները չեն, ապա նրանք այնքան են աշխատել այդ ոլորտում, որ կարծում եմ միանգամայն կարողանում են հասկանալ, ինչի մասին է խոսքը։ Այդպես լինում է երբեմն, բայց նրանք շատ լավ մասնագետներ են իրենք։ Իհարկե, ես կարծում եմ, որ կգա ժամանակ, որ դեղատան աշխատողը պիտի ունենա անպատճառ վերկրթությունը։ Ցավոք, այսօր կարծես թե դրա այս պարտադրանքը չկա, չէ՞, կարծես, բայց երևի պիտի գա ժամանակ, որ ունենան բոլորը։ Ճիշտ եք դուք, շատ լինում են դեպքեր, երբ որ դեղատանը աշխատում են, նու ոչ միայն ըստ գիտելիքի, այլ նաև նույնիսկ ըստ համապատասխան փաստաթուղթ չունեցող անձնավորը, լինում են այդպիսի դեպքեր։ Դու, ես կարծում եմ, կգա ժամանակ, եւ դա շատ մոտ է այդ ժամանակը, կատարում ենք քայլեր, որ որոշ հսկողություն սահմանվի եւ կարողանան իրոք մասնագետներ այնտեղ աշխատել։ Շատ կարեւոր է, որովհետեւ մենք ինքներս կապ չունի միջայլոց, կարող է լինել ինչ որ ուսանող, որ նույնիսկ իրավունք չունի աշխատելու, շատ ավելի լավ գիտելիքներ ունենա, քան թե ինչ որ տեղի շրջանավարտ, այդ բոլորս գիտենք։ Միանշանակ չի դա, բայց համանայն դեպս կանոնակարգել կարելի է այս պրոցեսը։ Ինչ որ կերպ կանոնակարգել։ Չէ, օրենքներ կան, բանը նրանում է, ուղղակի հսկողությունը այս պահին մի փոքր թույլ է, կարծում եմ դա կվերականգնվի։ Պարոն Ենոքյան, իսկ ձեզ մոտ այ բժշկականում մենք գիտենք միշտ, որ շատ Հնդկաստանից ուսանողներ կան, այս դեղագետի մասնագիտություն ցանկանում են ձեռք բերել այստեղ։ Ճիշտ եք դուք, մեր մոտ շատ արտասահմանցիներ կան, այս տարի ես ձեզ ասեմ, մենք նույնիսկ այս ծանր պայմաններում ռեկորդային թվով արտասահմանցի ուսանողներ ենք, մեզ համար ռեկորդային թվով ունենք, դրանք 1800-ից ավել են, 1890 առայժմ, բայց դեռևս նախապատրաստականում ընդունելություն շարունակում են եւ այլն, ինչպես որ հաջողություն նույնիսկ այս ծանր պայմաններում մեր մոտ կամ աչքով չտանք, փառքաստու կա, սակայն դեղագետի մասնագիտությունը, օրինակ Հնդկաստանի մեր քաղաքացիներին հասկանալ այդքան չի պես գրավում, հիմնականում նրանք բժիշկներ են ուզում դառնալ, բայց մեր մոտ նույնպես կան արտասահմանյան օտար երկրականներ, ուսանողներ կան, անգլալեզու են, դրանք բոլորը սորում են անգլերեն լեզվով, ինչպես եւ մեր հնդիկները բուժական ֆակուլտետում մեկ խմբի կարգով, այսինքն մեր մոտ 40 ուսանող երրորդ չորրորդ կուրսերում տեղացի ուսանողներ են եւ եւս 7-ից 10 արտասահմանցիներ, որոնք կամ Սիրիայի քաղաքացիներ են, Հորդանանի քաղաքացիներ են, Պարսկաստանի եւ նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների մեր հայրենակիցները, սփյուռքահայերը, գտնում են, որ այստեղ շատ ավելի հարմար է ֆինանսապես եւ այլ առումներով, ստանում են, հանձնում, լիցենզիա ստանում են եւ կարողանում են աշխատել հաջողությամբ։ Շատ շրջանավարտներ ունենք, որ Միացյալ Նահանգներում աշխատում են այժմ, լավ տեղատներ, հնարավորություններ ունեն, այո։ Թե որ ամփոփենք, ասենք, որ նորից հիշեցնեմ, որ այդ դեղագետը միայն ուրեմն դեղատներում չի պահանջված, նա պահանջված է թե լաբորատորիաներում, թե գործարաններում, թե կարող է գիտական աշխատանքով զբաղվել եւ այլն, ու իսկապես հետարքիր մասնագիտություն է, ու Հայաստանին այսօր առավել անհրաժեշտ։ Լրիվ համար։ Շնորհակալ եմ, որ եկաք, պարոն Ենոքյան, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը հենց Երևանի պետական բժշկական համալսարանի դեղագիտական ֆակուլտետի դեկան դոցենտ Բագրատ Ենոքյանն էր, կհանդիպենք։